Օրոք բարի է, քանի որ դուք միացել եք Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծիրով աշխատելու են Արփինեն և Վլադը, բարելիս և բարի առավոտ։ Ողջույն սիրելի հեռուստատիտողներ, ողջունում եմ նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունային։ Եթե ցանկանում եք իմանալ, թե որոնք են այն 10 խորհուրդները, որոնց հետևելով դուք միշտ կունենաք բարձր տրամադրություն, հետաքրքիր փաստեր, որոնք կմեծացնեն մեր բոլորի գիտելիքները ամեն ինչ ուղեղի աշխատանքի մասին, իհարկե այսօրվա մեջ անմասին չի մնանման նաև տատիկի դեղա Տոմսը, ինչպես նաև 10 խորհուրդներ, թե ինչպես իրեն պետք է պահի իսկական լերին։ Այս ամեն ինչի իմանալու համար մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Եվ այսպիսով հարգելիներս, առաջին բաժնում ձեզ համար պատրաստել ենք 10 խորհուրդ բարձր տրամադրություն ապահովելու համար, եւ այսպիսով առաջինը կներկայացնեմ ես։ Մշտապես լավ տրամադրություն ունենալու համար պետք է սովորեք կառավարել ինքներդ ձեզ։ Մի կրվեք ամեն մանրուքի համար, քանի որ այդ ձևով դուք առաջին հերթին փչացնում եք ձեր տրամադրությունը, այնուհետև նոր ձեզ շրջապատող մարդկանց տրամադրությունը։ Զինվեք համբերությամբ եւ յուրաքանչյուր մանր բաների մեջ տեսեք լավը։ Եվ այսպիսով սիրելիներս, շարժվում ենք առաջ, գեղեցիկ երաժշտական կատարում ենք լսում, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք եթերը բաց սենյակի տաղավարում եւ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունային։ Այժմ կխոսենք շատ հետաքրքիր փաստերի մասին, որոնք անպայման կզարմացնեն ձեզ։ Եվ այսպիսով 50-ական թվականներին լուրջ հետազոտություններ սկսեցին անցկացնել 5-րդ անիվի ստեղծման կապակցությամբ ավտոմեքենաների զուգահեռ կանգառումը հեշտացնելու նպատակով։ Այս տեղեկությունները, հարգելիներս, որոնք որ այս վարժում ներկայացնում ենք ձեզ, հուսանք նաեւ կհետաքրքրեն ձեզ, եւ այսպիսով հաջորդը հետեւյալն է ամենատարածված ֆոբիան համար արվում է մեծ լսարանի առջև ելույթ ունենալու վախը։ Եթե դուք այս մարդկանց թվին եք պատկանում, ապա այս բաժինը հենց ձեզ համար է, եւ հիշեք, որ ֆոբիաներից ազատվելու լավագույն տարբերակներից մեկը նաեւ ինքները ձեզ վրա աշխատելու մեթոդն է։ Կույր մարդիկ 4 անգամ ավելի շատ են մղձավանջային երազներ տեսնում, քան սովորական մարդիկ, ովքեր նորմալ տեսողություն ունեն։ Ըստ դատաբժշկական փորձագետների դիտարկումների, ոսկեգույն ռետրիվերները ունակ են մի քանի օր սոված նստել իր մահացած տիրոջ կողքին առանց նրան դիպչելու, այլ են կատուները, նրանք պատրաստ են ուտել մահացած տիրոջը անմիջապես։ Արփինե, դու ճանոթ ես մորզեի այբուբենին, կամ կարողանում ես խոսել այդ այբուբենով։ Չեմ կարողանում խոսել այդ այբուբենով, բայց իհարկե ճանոթ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, էլեկտրական լամպի ստեղծող Թոմաս Էդիսոն իր կնոջը սովորեցրել էր մորզեի այբուբենը, որպեսի հարազատների կողքին նստած ժամանակ կինը թխթխ կասնելով ասել այն ամենը, ինչ ցանկանում էր, եւ դրա մասին ոչ ոք չի մանար։ Ահա թե ինչեր է կատարում հենց սերը, եւ այսպիսով հաջորդը հետեւյալն է՝ նախապատմական ժամանակաշրջանում Հյուսիսային Ամերիկայում բնակվում էին առյուծի չափսեր ունեցող հսկայական շներ, էպիցոնները, հին հունարենից նշանակում էր գերշուն։ Նարվալի եղջյուրը, որը մեզ սովորաբար միշտ թվացել է, որ եղջյուրը իրականում դա նրա առաջ քաշված ատամն է։ Բոլոր ուղևորատար ինքնաթիռներից միայն Airbus A340-ն է, որ չի ենթարկվել ոչ մի աղետի։ Հարգելի հեռուստադիտողներ, եւ ամենազարմանալի փաստը, Skype-ի օգտագործումը Եթովպիայում ենթարկվում է 15 տարվա ազատազրկման։ Ահա, այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Իսկ եթե դուք շտապում եք աշխատանքի եւ չեք կարող մնալ Ֆորտունա մարզայինի եթերում, ապա հոգ չէ, այնուհետեւ մեզ հետևեք նաեւ online տիրույթներում fortunatv.am եւ մեր YouTube-յան կայքերում fortuna1tv։ Այսպիսով շարժվում ենք առաջ, կվերադառնանք քիչ անց։ Հետաքրքիր եւ գեղեցիկ օրվա սկիզբը արդեն իսկ դրված է, հարգելիներս, քանի որ միացել եք Ֆորտունա մարզայինին, մասնավորապես բաց սենյակին։ Մնացեք միշտ Ֆորտունա մարզայինի եթերում։ Եվ այսպիսով, սիրելիներս, եթե դուք ձեզ համարում եք իսկական լեդի, ապա հավատացած եղեք, որ այս բաժինը կհետաքրքրի ձեզ։ 10 կարևոր օրենք եւ խորհուրդ պետք է ներկայացնենք, թե ինչպես պետք է իրեն պահի իսկական լեդին։ Եվ այսպիսով, առաջինը՝ հյուրընկալվելիս, եթե ձեզ մոտ հյուրեր են գալիս, ապա առաջին հերթին, եւ նրանք առաջին անգամ են ձեր տանը հյուրընկալվում, առաջին հերթին դուք պետք է ցույց տաք թեղը, որտեղ է գտնվում լոգասենյակը, որպեսզի արդյունքում հյուրը անհարմար դրության մեջ չընկնի։ Եթե հյուրեր իրենց հետ բերել են խմիչ, քաղցրավենիք, ապա հավատացած եղեք, որ ճիշտ տարբերակը դա նրանց հյուրասիրելն է։ Եթե դուք եք հյուր գնացել եւ ինչ որ պատճառով պետք է շուտ գնաք, ապա այդ մասին կարելի է առանձին տեղեկացնել տան տիրոջը, ոչ թե սեղանի շուրջ բոլորի ներկայությամբ։ Սիրելի գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ, եթե դուք ռեստորանում եք եւ այնտեղ բավականին շոգ է, ապա երբեք մի օգտագործեք անձեռնոցիկը որպես հովար։ Դրա մասին կարող եք ասել մատուցողին, որպեսզի նա միացնի օթորակիչը, կամ ձեզ այլ տեղ առաջարկի։
Եթե դու ինքդ գտնվելիս լինես ռեստորանում եւ այդպեսի լեդի լինի, շատ գեղեցիկ եւ նա անձեռացիկ օգտագործի որպես հոֆար, ի՞նչ է նրա մասին վատ բան կմտածես։ Կարծում եմ, որ վատ բան չեմ մտածի, բայց ամեն դեպքում դա էթիկետի կանոններից է եւ դրանից շեղվել պետք չէ։ Ահա, եւ այսպեսով հարգելի գեղեցիկ սերի ներկայացուցիչներ, լսենք տղամարդկանց խոսքը եւ փորձենք այնպես անել, որպեսզի նրանց աչքին հաճելի լինենք։ Եւ այսպեսով հաջորդը շարժու ձևը սեղանի շուրջ։ Նախքան ձեր բաժակը Ելա հարցրեք ձեր կողքինին արդյոք նա չի ցանկանում։ Շատ երկար մի մտածեք, թե ինչ դնել ապսեի մեջ, վերցրեք այն, ինչը որ գտնվում է ձեզ ավելի մոտ։ Դանակ պատարակաղ գդալները մի դրեք սեղանին, եթե դրանց համար նախատեսված անձեռոցիկ չկա։ Հավատացեք, որ լավ տարբերակն այն է, որ դրանք դուք դնեք ապսեի մեջ։ Սիրելի գեղեցկուհիներ, եթե դուք իսկական լեդի եք, ապա պետք է ավտոմեքենան նստեք հետևյալ կերպ։ Սկզբում բազմոցի վրա դնում եք կոնքը, ապա երկու ոտքերը տանում մեքենան, իսկ իջնելուց հակառակը։ Եվ այսպիսով սիրելիներս այս բաժնում են նախապատրաստել էինք այսքանը, հուսանք, որ այն մարդիկ, ովքեր այն գեղեցիկ սերի ներկայացուցիչները, ովքեր իրենց համարում են իսկական լեդի, անպայման կհետևեն այս գեղեցիկ խորհուրդներին, սրանք պարզապես խորհուրդներ են, որոնք որ մենք ներկայացնում ենք ձեզ, մենք ձեզ ոչինչ չենք սովորեցնում, պարզապես հետևեք Ֆորտունա մարզայինին և փորձեք ընկալել մեր խորհուրդները, շարժվեցինք առաջ։ Մեր հյուրասրահը բացել է իր դռները հարգելի հեռուստադիտողներ, մեծ սիրով ներկայացնում եմ այսօրվա մեր հյուրին, հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմադամություն ունեցող անձանց հասարակական կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյան, բարելույս։ Բարելույս ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Հիանալի, շնորհակալություն, շատ-շատ։ Ինչպես է սկսում օրը, Անուշ, ամենաառավոտ սուրճ, թեյ։ Առավոտյան երևի թե սկսում եմ թեյով, սուրճ եմ նախընտրում, մարտական տրամադրությամբ դեպի աշխատանք։ Սովորաբար ինչ ես անում, որպեսզի քո օրվա բարձր տրամադրությունը առավոտվանից արդեն իսկ ապահովված լինի։ Չգիտեմ, մի քիչ կարող է ծիծաղելի թվալ, բայց առաջի գործողությունը, որ ես անում եմ, հայելի դիմաց կանգնում եմ եւ ասում եմ՝ դու ինչ լավն ես, որտեղ մարդ եթե իրեն չհարգի, չսիրի, դա տարբերվում է ինքնասիրությունից։ Այո, այդ ավանդույթ է դարձել, հա, այդ գործողությունը։ Կարելի ասել, այո, որովհետեւ դա արդեն օրոտ բացում է։ Իսկ ընտանիքի անդամները ինչպես են ընդունում այդ փաստին, ասենք շատ հետաքրքիր է, չի արթնանում ես, մեկ էլ տեսնում ես հայելու առաջ խոսում։ Ուրախությունից Սենյակս առանձին է, ընտանիքիս անդամներին բախչի վիճակում դիտել այդ ֆոտոը։ Ահա, դուք նրանք անգամ չգիտեին, բայց այս ամենից նրանք իմացան, թե առավոտյան ինչ գործողություններ է կատարվում։ Եվ այսպիսով ինչպես ես օրդ կազմակերպում, արդյոք պլանավորում ես օրվա աշխատանքները, թե ինչպես է կատարվում։ Գործի բերումով, աշխատանքի բերումով փորձում եմ որոշակի կարգավորվածություն անել, բայց որոշակի դեպքերից ելնելով կարող է անկանխատեսելի գործեր առաջանան, բայց ես պատրաստ եմ լինում այդ փոփոխություններին եւ չեմ սիրում, այո, մշակելը ինչ ես անելու, ինչ չես անելու, դա հաճելի է իհարկե, որպեսզի բոլոր աշխատանքները տանես, բայց պետք չէ հիասթափես, եթե ինչ-որ մի գործընթաց կամ աշխատանք, որը նախատեսել էի նախապես, չկատարվի, չհասցնես եւ դա ազդի քո տրամադրության վրա։ Ես նման մարդկանց ասում եմ։ Ինչտես դասավորում գրաֆիկըդ որպես կազմակերպության նախագահ, խնդիրներ ո՞նց է սկսվում օրդ գրաֆիկը, բարդ է։ Այ փորձում եմ, այո, շատ-շատ բարդ է, շատ-շատ, հատկապես այս վերջի ամիսներին, որ նոր ծրագիր է թևակոխել մեր կազմակերպությունը եւ ավելի աշխուժացել է։ Ահա, եւ ինչ ծրագիր է։ Խնդրեմ փոքր մանրամասնեք այս ծրագրի մասին։ Այո, մեր կազմակերպությունը Եվրամիության ֆինանսավորմամբ ծրագիր է շահել, որի շրջանակներում ուսուցում է կազմակերպում, կարի ուսուցում, թվով 5 հաշմանդամություններով եւ սոցիալապես անապահով ընտանիքի անդամների ներկայացուցիչների համար եւ գեղեցիկ ապրանքատեսակներ են իրենք սովորում կարել, որը հետագայում արդեն շուկա կարտահանվի։ Ահա, իսկ ինչպես է որոշվելու, թե հենց ովքեր են լինելու սովորողները։ Արդեն սովորողները կան, մրցութային կարգով է, սոցիալական վատ պայմանների բալային համակարգից ելնելով, ինչպես նաև հաշմանդամության, այսպես ասած, կատեգորիաներից ավելի բարդ։ Անուշ, ինչպես գիտենք, Վանաձորում հաշմանդամություն ունեցող անձանց թիվը քիչ չէ։ Ինձ հետաքրքիր է ներգրավվածության մակարդակը ինչպիսին է, այդպիսի ծրագրերին նրանք մասնակցում են, ակտիվությունը ինչպիսին է։ Եթե համեմատենք մոտ 10 տարի առաջ, ոչ մի մասնակցություն չկա, հիմա ես նկատում եմ տենդենս դեպի դրական առումով, որ մասնակցությունը կա, բայց կրկին մաչելությանը բախվելով կան մեծ թվով հաշմանդամություն ցուցող անձինք, որոնց չի հաջողվում նույնիսկ կրթություն ստանալ, ինչ
դրանից հետո ինչի մասին է խոսքը, եթե աշխատանք չես գտնի, եթե կրթություն չունենաս։ Ահա, Անուշին կխնդրենք ներկայացնել մեր տեղավարում գտնվող գեղեցիկ իրերի մասին, որոնք որ իրենց հերթին բարձր տրամադրություն են ապահովում։ Այո, մենք պատրաստում ենք մեր խմբակները, գեղեցիկ սմալիկներ, ինչ ապրանքատեսակ, որ մենք պատրաստում ենք, մենք երկու նպատակ ենք դրել, մեկը ավանդական արժեքների պահպանում, իսկ մյուսը լավ տրամադրության պահպանում, անկախ օրից կամ աշխատանքի բնույթից, ունենք սմալիկներ, շատ գեղեցիկ, փափուկ, ունենք ավանդական տիկնիկներ, որոնց մեջ թե է, այնտեղ ուրց, դաղ, սնանա, Այսնով մեր հեռուստադիտողներին նույնպես հետաքրքրում է։ Այստեղ մեր տիկնիկն է, իր ներքևում կա պարկ, պարկը բացում ենք, ես կփորձեմ բացել, շատ հեշտությամբ։ Ահա, եւ այնտեղ գտնվում է արդեն։ Եվ այնտեղ գտնվում է այստեղ համաձայն պիտակի ուրցը։ Ահա, ուրցը։ Կայում վաճառվում են, վաճառքի կան։ Արդեն կլինեն, դեռևս չէ։ Մի փոքր ուսուցումը վերջացնեն, որպեսզի արդեն բուն գործընթացին անցնենք վաճառքի, բայց այո, կարող են ձեռք բերել։ Այսինքն սա մեծ առումով կարող է նպաստել երեխաներին, նրանք շատ ճիշտ կրթություն կստանան, հայրենասիրական, կզբաղվեն ինչպես նաև կունենան շատ առողջ ապրելակերպ, խմելով այս թեյը, բավականին հետաքրքիր է։ Իսկապես երկուսը մեկում է գեղեցիկ արժեքների պահպանումը եւ համեղ թեյերի տեսականին, բայց ինձ հետաքրքրեց, ուրիշ ինչ թեյեր են լինում։ Երեք տեսակի հիմնականում, ուրց, թեյի տեսակը, դաղց և նանա, մի փոքր միտք կա, որ կարելի է փոքրիկ հայկական կոնյակներ նույնպես տեղադրել այնտեղ և գեղեցիկ նվեր կլինի մեր հայրենակիցների, ովքեր պիտի գնան ինչ-որ արտերկիր և իրենց հարազատներին նվիրել։ Իսկ ինչպես եք մտածում, ինչպես պետք է տեղի ունենա վաճառքը։ Նախնական, քանի որ ներկա պահին ինքը ուսուցում եմ, ցուցահանդես վաճառքների տեսքով է իրականացվում, բայց երբ որ մեր կազմակերպությունը արդեն աշխատողներ ընդունի, դա արդեն ինքը նախնական անուն կունենա, կազմակերպության կից կառույց կլինի, այո։ Երբ որ պիտակը դուրս կգա եւ ինքը իրավաբանական կարգավիճակ կստանա, արդեն մասսայական հավանաբար խանութներ, զբոսաշրջիկային վայրեր, այնտեղ որտեղ որ հավանական։ Իսկ չեք պլանավորում սեփական կազմակերպության խանութն ունենալ, որտեղ հենց ձեր արտադրանքը կվաճառվի, լինի դա նմանատիպ թե խաղալիքներ, թե թեյեր եւ մյուս արտադրանքները, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նաեւ մեծ սիրոցից կտամ այս բացիկները, բավականին հետաքրքիր եւ գեղեցիկ բացիկներ են, եւ եթե դուք ուզում եք տարբերվել ու օրիգինալ լինել, ապա կարող եք ձեր սիրելիին կամ ծնողներին, հարազատներին, բոլորին այսպիսի բացիկներով շնորհավորել, չափազանց գեղեցիկ բացիկներ են։ Կներեք, որ շեղվեցի, չեք ցանկանում ունենալ ձեր խանութը, որտեղ ձեր բրենդը կվաճառվի։ Երևի հետագամ հնարավոր է, ես չեմ, մեր թիմը չի մտածել այդ առումով, քանի որ պետք է ինչ-որ դեռևս մարդկային ռեսուրսներ այդքան չունենք, մեկը զբաղվի վաճառքի գծով, մեկը արտադրության գծով, եթե մի մարդն է զբաղվում, անպայման մեկ դու մեկը պիտի տուժի։ Հետևաբար դա հետագա է գործը, հիմա այս կարգի անենք, թե կուզեք մարդկանց աշխատատեղեր ստեղծենք, դա արդեն մեզ համար մեծ գերագույն նպատակ է, որից հետո կարելի է, այո, համաձայնենք։ Ահա, ձեր խոսքում նշեցիք, որ պետք է ընդունվեն աշխատողներ, այնուհետև նոր վաճառքը իրականացվի, այդ աշխատողները նույնպես պետք է հաշմանդամություն ունեցող անձինք լինեն։ Եվ սոցիալական, եւ հաշմանդամություն ունեցող անձինք, եւ սոցիալապես անապահով ընտանիքի անդամներ, նախատեսվել էր, որ 5 հոգի են, որ ուսուցանվելու են, 5-ից 2-ը անցնեն, բայց վերջին տվյալներով հավանաբար մենք 5-ին ենք ընդունել։ Իսկ մի հարց եմ տամ Անուշ, այս ամենը պատրաստելու համար վստահ եմ, որ ձեզ բավականաչափ նյութեր են պետք, դրանք ձեռք եք բերում, չէ՞։ Այո, այո, դուք երևի թե այս արտադրության ամենաթույլ կողմին դիպչեցիք, որովհետև նախքան այս ծրագիրը սկսելը, քանի որ մենք երբեք կարի հետ կապ չենք ունեցել, չենք պատկերացնում, որ այս նյութերը բավականին թանկ, այսպես ասած, արժեք ունեն, այո, եւ թանկ հաճույք են, մի փոքր ստրես ապրենք, բայց իսկ որպես հնարավորությունների զարգացման նոր ոլորտ, ջուղային առումով հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրները բավարարելու նպատակով այդ ամեն ինչը կազմակերպելու համար որևէ միջնորդություն խանութների կողմից, որտեղից գնում եք, զեղ չէ, ինչ-որ այլ հնարավորություններ ստեղծվում են ձեզ համար։ Առայժմ չկա, ցավոք, մենք ապրանքի նյութը ձեռք ենք բերում Երևան քաղաքից,
համեմատաբար այնտեղ մատչելի է, բայց կա մի տեղական, ես անվանումը չեմ նշի, տեղական խանութ, որը որոշակի կտորներով մեզ աջակցություն ցուցաբերում է այո։ Ահա, իհարկե մաղթում ենք, որ այդ աջակցությունը շատ ավելի շատ լինի, ձեր աշխատանքին ավելի խթանի և լավ աշխատանքներ լավ իրեր պատրաստեք, այնպիսին ինչպիսին այսօր մեր տաղավարում է, անուշ որպես անհատ, որը կարող է քեզ համար երջանկության աղբյուր հանդիսանալ, ինչ կարող է հանդիսանալ։ Ինձ համար երջանկության աղբյուր կարող է հանդիսանալ ամեն ինչ, ինչ ես սիրում եմ, ամեն ինչ, ինչ հաճույք է պատճառում, ես փորձում եմ պեսիմիստական որևէ զգացողությամբ չառաջնորդվել, այլ միայն նայել դրականը, եթե նույնիսկ դրականը չկա, փորձել գտնել, որովհետև անպայման կա թեկուզ թաքնված վիճակում, երևի թե ամեն ինչ, չգիտեմ, ինչ է հաճելի։ Անուշ, փոքրի շատ է ծանոթ լինելով, ես ինքս անձամբ արգելել հեռուստադիտողներ, ձեր գրասենյակի և ձեր կազմակերպությանը, որքանով որ ես եմ հիշում, բավականին մեծ թվով կամավորներ ունեիք, մարդիկ, ովքեր ձեզ աջակցում էին, հիմա էլ կան կամավորների այդ բանակը, ովքեր ձեզ աջակցում են։ Կամավորները իհարկե միշտ էլ կան, իհարկե սննդափողություն է տեղի ունեցել նախորդի հետ համեմատած, դա բնական է, մարդիկ կան, որ մեր փորձը վերցնելով ավելի լավ տեղեր են գնաց, լավ տեղեր ասելով, այնպես չէ, ուղղակի օգնել է, որպիսի տարբեր տեղեր գնան, թե ԿՀԿ ոլոր կամ ուրիշ ոլոր, նոր կամավորները կան, սերտորեն համագործակցում են Վանաձորի պետական համալսարանի ուսանողության հետ, ովքեր գրականության, ներառական կրթության հետ կապված գրականության կարիք ունեն, մենք հագեցված ենք, իդեպ հարգելի հեռուստադիտողներ, եթե ձեզ հետաքրքրում է ներառական կրթության կամ հաշմանդամությունից ուղղված թեմաների հետ կապված որևէ գրականություն, սիրով համեցեք մեր գրասենյակ, մենք հարուստ ենք այդ առումով, կամավորները միշտ է փոխվելու են, նոր սերունդ է եկել հիմա ավելի նոր, ուղղակի մի փոքր տարածքի փոքր լինելու համար, ես միշտ նշել եմ, հերթափոխությունը կրկին լինում է, այսինքն բոլորը չեն կարող միանգամից գալ։ Ինչ գործողություններ ունի առաջիկայում ՀԿ-ն, որը որ պետք է նկատարի։ Առաջիկայում մենք պիտի արդեն ուսուցման գործընթացը ավարտենք, արդեն ինքը իրավաբանական կարգավիճակ ստանա, կարի փոքրիկ արտադրությունը, նոր օրենքով ՀԿ-ն կարող է իրականացնել այդ ամենը, բայց փորձում ենք առանձին իրավաբանական կարգավիճակով իրականացնել, և վերջերս արդեն սկսել ենք հաշմանդամային սպորտի զարգացման ուղղությամբ աշխատանքներ տանել, արդեն դա հետագա քայլերի է, իդեպ այս հոգի, ես սիրում եմ այս բացիկներին անվանել, հոգի դնելու բացիկներ, սիրով նվիրում ենք ձեզ, շատ շնորհակալ ենք, կրկին անակնկալներ մենք պատրաստենք Ֆորտունա հեռուստաընկերության համար։ Շնորհակալություն ենք հայտնում գեղեցիկ բացիկների համար, և այսպիսով Անուշ, ինձ հետաքրքրում է, արդյոք կա քեզ համար կյանքի ինչ-որ կարգախոս, որով որ դու փորձում ես առաջնորդվել և քո ՀԿ-ում այդ ամեն ինչը տալ նաև մնացել մասնակիցներին։ Երևի թե մի քանի կարգախոս կա, առաջինը, որ հիմա հարցը հնչեց, եկա, որ միշտ առաջ, երբեք չհիասթափվես, դա ամենակարևորագույնն է, քանի որ կյանքը այնպիսի անկախատեսելի դեպքեր կարող է քո առջև դնի կամ փոչնդոտներ, որ դու ասես վերջ, ես դադարեցրի։ Դա արդեն իմ թիմակիցների մեջ եմ մտցրել, որովհետև մենք արդեն 3.5 տարի է միասին պայքարում ենք, շատ խոչընդոտների ենք հանդիպել և հիասթափել և թողել ամեն ինչ, արդեն անիմաստ կլինի։ Ներողություն, դա քեզ հետ զրուցելով այնպիսի մեծ աուրա է գալիս, որ մենք զգում ենք, որ շատ ուժեղ անհատ ես, ուժեղ անձնավորություն ես, այդ ուժեղ լինելու հետ մեկտեղ կլինեն պահեր, երբ որ դու կթուլանաս, կհիասթափվես, եթե հերքես, մենք միանշանակ գիտենք, որ այդպիսի օրեր լինում են, և եթե լինում են, ինչ ես անում, ինչով ես փորձում, արդյոք դու ինքդ քեզ ես օգնում, թե ունես այնպիսի մարդիկ, ովքեր որ քեզ օգնում են կանգնել և կրկին շարժվել առաջ։ Ինձ թվում առանց այդ զգացողության կյանքը անհետաքրքիր կլինի, եթե ամեն ինչ հարթ գնա։ Իհարկե լինում են, շատ են լինում, հատկապես դու եթե ղեկավարում ես մի կառույցի, կառույց, դու ավելի մեծ պատասխանատվություն ունես, ավելի մեծ խնդիրների առջև կարող ես կանգնել, երևի թե ես կնշեմ, որ շատ խոչընդոտներ իմ կյանքում և իմ աշխատանքում օգնում են իմ թիմակիցները, իմ կազմակերպության հիմնադիր անդամները, իմ կազմակերպության ղեկավար կազմը, ովքեր որ ապրում են և ինձ հետ անցել են այդ ճանապարհը, ավելի լավ են հասկանում ինձ, և շնորհակալ եմ իրենց շատ-շատ։ Անուշ, եթե ետ նայես, հասարակական գործունեության մեջ քո ամենամեծ ձեռքբերումը որն ես համարում։ Շատ խորիմաստ հարց է, շատ շնորհակալություն հարցի համար, որպես մեծ ձեռքբերում ես չեմ կարող ասել, բայց փոքրիկ ձեռքբերումիկներ կարող եմ նշել, երևի թե առաջինը, որ այն մարդիկ, ովքեր մեր թիմում մեծ թիվ են կազմում, հաշմանդամությունից ուղղանցենք, թեկուզ կազմակերպության շնորհիվ իրենց այդ 4 պատերից դուրս եկան,
Իրան կարող է հա ֆինանսական որևէ աջակցություն չստացան, բայց այն հոգևոր սնունդը կամ այն, չգիտեմ, ինչ տնից դուրս գալը, շոֆելը, հաղորդակցվելը իրանց համար ավելի բարձր է։ Եվ ինչ համար նույնպես։ Մեր եթերաժամը մոտեցավ իր ավարտին, Անուշ, եւ քոխես խոսքը մեր հեռուստադիտողներին։ Սիրելի հեռուստադիտողներ, մաղթում եմ ձեզ ամենաամենալավն ու բարին։ Մի ժպտացեք, չգիտեմ, կան հոգսեր, ընտանիքի հետ կապված, աշխատանքի հետ կապված, բայց միշտ այնպես արեք, որպեսզի դրական ու ավելի հաճելին գտնեք ձեր առօրյայում, ամեն ինչ անցողիկ է։ Մենք եւս շնորհակալություն ենք հայտնում ձեզ դրական լիցքերով մեր եթերը ողողելու համար։ Շարժվում ենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունային եւ մասնավորապես Բացենյակին։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ մենք խոսենք շատ հետաքրքիր մի օրգանի մասին, ուղեղի մասին, թե ինչպիսին է ուղեղի աշխատանքը եւ նրա աշխատանքի կարեւորության մասին։ Այսպիսով նյարդային համակարգի օգնությամբ ուղեղը վերահսկում է մեր օրգանիզմի մի շարք ֆունկցիաներ։ Մասնավորապես 30 տարեկանից հետո մեր ուղեղում սկսում են օրական մահանալ 30 նեյրոն, որն էլ հանգեցնում է հիշողության կորստի։ Եվ այսպիսով հետաքրքիր փաստեր ուղեղի մասին արջևում են, պետք է նշել, որ ուղեղի աշխատանքը կախված չէ նրա չափերից։ Ալբերտ Էյնշտեյնի ուղեղը կշռում էր հասուն տղամարդու ուղեղից, ուղեղի քաշից 170 գրամ թեթև, բայց դա չէր խանգարում, որ նա իր ուղեղն ավելի արդյունավետ օգտագործի, քան մեզանից շատ շատերը։ Մարդու միջին ուղեղի քաշը 1.4 կիլոգրամ է, այսինքն մարդու ընդհանուր քաշի մոտավորապես 2%-ը, սակայն այն օգտագործում է մարդու էներգիայի ընդամենը 20%-ը։ Ուղեղի սնուցման հիմնական տարերը գլյուկոզան և թթվածինն են։ Յուրաքանչյուր 100 մլլ արյանը պետք է բաժին ընկնի 70-ից 120 մլգ գլյուկոզա, որպեսզի ուղեղը կարողանա նորմալ գործել։ Դրա հետ մեկտեղ ուղեղը նաև ճարպերի կարիք ունի, քանի որ այդ օրգանի 30%-ը ճարպեր են։ Այդ իսկ պատճառով մենք օրվա մեջ սննդակարգի մեջ պետք է ներառենք չհագեցված ճարպեր, օրինակ օմեգա 3 և օմեգա 6։ Հարգելի հեռուստադիտողներ, Արփինեի նշած այդ շատ կարևոր նյութերը, դրանք ձևավորում և պաշտպանում են ուղեղի բջիջները։ Չհագեցած ճարպերով հարուստ ձիթապտղի յուղը, ծովամթերքը և ընկուզեղենը կօգնեն մեզ խուսափել էմոցիոնալ և մտավոր լարվածությունից։ Եթե սրանց հետ մեկտեղ մեր սննդակարգը հագեցնենք նաև B, C և E վիտամիններով, ապա մենք զերծ կմնանք հիշողության կորստի։ Պետք է ուշադրություն դարձնենք այս մթերքների օգտագործման հերթականությունից, և այսպիսով պետք է ուղեղի ճիշտ սնուցման համար պետք է սկսել սպիտակուցներից և ավարտել ածխաջրերով։ Միայն այս դեպքում ամինաթթուները կհասնեն մեր ուղեղին, հակառակ պարագայում ավելցուկ սերտոնինը մեզ մոտ քնելու ցանկություն առաջացնի։ Իհարկե պետք է հիշենք և փորձենք նաև այդ ուղղությամբ աշխատել, որ միայն սննդով չեն կարող ապահովել մեր ուղեղի կանոնավոր և ճիշտ աշխատանքը, դրա համար պետք է նաև ուղեղի վարժություններ կատարենք։ Գիտնականները խորհուրդ են տալիս գիրք կարդալ, լեզուներ ուսումնասիրել, առարկաների հետ կապված վարժություններ կատարել, լուծել դասական և ճապոնական խաչբառեր։ Հարգելի հեռուստադիտողներ, եւ ամենակարևորներից մեկը, չպետք է մոռանանք ֆիզիկական ակտիվության մասին, որը ուղղակիորեն ազդում է մեր ուղեղի վրա, քանի որ մարզանքների շնորհիվ մեր ուղեղին ավելի շատ թթվածին է գնում, որն էլ նվազեցնում է հիշողության կորստի մակարդակը։ Այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը, այնուհետև կվերադառնանք տաղի օգտաղավար եւ հաջորդ բաժինը մեզ մոտ տատիկի դեղատոմսն է։ Գնացինք։ Շարունակում է իր ընթացքը Բացենյակը, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժինը արդեն տատիկի դեղատոմս բաժնում են գտնվում, տեսնենք, թե ինչ հետաքրքիր բաղադրատոմսեր ուղարկել այսօր մեր տատիկը, եւ այսպիսով նա ուղարկել է մեզ մթերքների ցանկ, որոնք օգտակար են մեր ուղեղի առողջության համար եւ որոնց ընդգրկումը մեր սննդակարգ կլավացնի մեր հիշողությունը եւ կնվազեցնի այցելիների հիվանդությամբ տարապող ռիսկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, կանաչ թե հարուստ է օրգանիզմին էներգիա մատակարարող ուղեղի գերհոգնածությունը եւ վերջինիս խանգարումները կանխող հիշողությունը լավացնող բազմաթիվ բաղադրիչներով, այնպես որ ավելի հաճախ օգտագործեք կանաչ թե, այն անպայման կկազդուրի ձեր օրգանիզմը եւ ձեր ուղեղը։ Հաջորդ մթերքը, որ մեր տատիկը մեզ խորհուրդ հետվել օգտագործել ուղեղի աշխատանքի համար, հապալասն է։ Հապալասը նպաստում է ժամանակի ընթացքում ուղեղում անխուսափելիորեն ընթացող թթվայնացման պրոցեսի դանդաղեցմանը, այսպիսով կանխելով ծերունական տկարամտության և այցելիների հիվանդության հավանականությունը։
Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք ունեք հնարավորություն ուտելու ավոկադո, ապա պայմանային փորձեք, քանի որ ավոկադոն լավացնում է այժմ շրջանառությունը, ինչն էլ նպաստում է ուղեղի ճիշտ աշխատանքին։ Տատիկը մեզ խորհուրդ է տալիս նաև օգտագործել բնական յոգուրտ, որը հարուստ է նյարդային համակարգի վրա բարերար ազդեցություն թողնող կալցիումով, բացի դրանից պարունակում է բավարար քանակությամբ տիրոզին, ինչն ուղեղի աշխատանքը խթանող դոպամինի և նորադրենալինի աղբյուր է։ Ինչպես նաև շատ փորձեք ելակը։ Ելակը նպաստում է ուղեղի ներքին կապերի կարգավորմանը, ինչպես նաև նվազեցնում է կենտրոնական նյարդային համակարգում այդ բացասական էֆեկտների ներգործությանը, այնպես որ ելակն էլ շատ դրական ազդեցություն ունի։ Ձուն ևս շատ առողջարար է, քանի որ առաջարկում է մեր տատիկը։ Ձուն կանխում է ուղեղի ծերացումը, քանի որ հարուստ է երկու գլխավոր բնական հակաօքսիդանտներով՝ լյուտեինով և զեաքսմանտինով, բացի դրանից ձուն սպիտակուցների գերազանց աղբյուր է։ Սիրելի հեռուստադիտողներ, բրոկոլին ևս հարուստ է շատ վիտամիններով, մասնավորապես կ վիտամինով, որը ուղեղի վրա շատ մեծ ազդեցություն է թողնում։ Հաջորդը հարգելի հեռուստադիտողներ, սպանախն է, որը խթանում է ուղեղի ընկալունակությունը և օրգանիզմի շարժողական ակտիվությունը, կանխում է ուղեղի ծերացումը։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նաև օգտագործեք մեծ քանակությամբ ծովամթերք, այն պարունակում է ճարպաթթուներ և օմեգա 3, նպաստելով ուղեղի վերարտադրողական ֆունկցիայի բարելավմանը։ Տատիկը նաև մեզ առաջարկում է շատ մոշ օգտագործել, որը կանխում է դեգեներատիվ հիվանդությունների զարգացումը և իր մեջ պարունակում է տարբեր սնուցող բաղադրիչների, հաշվին օգնում է խուսափել ուղեղի թթվայնացումից։ Այս բաժնում էլ տատիկը մեզ ուղարկել էր հետևյալ բաղադրատոմսերը, շարժվում ենք առաջարկելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ այսօրվա մեր եթերաժամին մնացել է ընդամենը վերջին մեր մասը։ Բացսենյակը շարունակում է իր ընթացքը և այսօրվա մեր եթերաժամի վերջին մասում են գտնվում։ Այսօրը հոկտեմբերի 13-ին Մարգարետ Թետչերի ծննդյան օրն է։ Ներկայացնում ենք մեզ Բրիտանիայի առաջին կին վարչապետ Մարգարետ Թետչերի հաջողության գաղտնիքները։ Ամբողջ աշխարհին նա հայտնի է որպես երկաթե լեդի, այո, Թետչերն իսկական քաղաքական գործիչ էր, ով երբեմն շատ կոշտ էր և խիստ հետևողական։ Ինչպես արդեն նշեց իմ գործընկերուհին, Մարգարետ Թետչերն առաջին կինն էր Բրիտանիայի պատմության մեջ։ Նրան հավասարապես և սիրում էին, և չէին սիրում, բայց մեծամասամբ նրան ատելը շատ հեշտ էր։ Կան բազմաթիվ դերեր, որոնք կանայք կարող են խաղալ հասարակության մեջ, իսկ մեզանից ոմանք անգամ երկիրն են ղեկավարում, ասել է մի անգամ Մարգարետ Թետչերը։ Ինչում էր կայանում Մարգարետ Թետչերի հաջողությունը և որն է նրա գաղտնիքը։ Ըստ նրա քրտնաջան աշխատանքի շնորհիվ կարելի է հասնել հաջողության։ Ես երբեք 4-ից կամ 5 ժամից ավել չեմ քնել, այսպես թե այնպես իմ կյանքը իմ գործն է, ոմանք աշխատում են ապրելու համար, իսկ ես ապրում եմ աշխատելու համար։ Այս խոսքերը ևս պատկանում են Մարգարետ Թետչերին, ցանկալի արդյունքին հասնելու համար անհրաժեշտ է կենտրոնացնել ջանքերը։ Դեռ մանկուց երկաթե լեդին գտնում էր, որ առաջնորդ դառնալու համար բավական չեն տիտղոսներն ու բնական ունակությունները։ Որպեսզի մարդը դառնա առաջնորդ, վերջինս պետք է մերժի ավանդական նորմերն ու կարծրատիպերը։ Մարգարետ Թետչերի բնավորությունն ու ոչ ավանդական մոտեցումը ստիպեց ողջ աշխարհին հարգել իրեն։ Մարգարետ Թետչերը նաև ասել է, որ մեծ նպատակներին հասնելու համար հարկավոր են հարցակվողական գործողություններ, տարբեր իրավիճակներում արագ հակահարվածն ապահովում է ամենամեծ հաջողությունը։ Մարգարետ Թետչերի մասին մեր ունեցած ինֆորմացիան այսքանն էր, իսկ բացենյակը մոտեցավ իր ավարտին, հարգելի հեռուստադիտողներ, և եթե դուք ուզում եք ունենալ բազմաբովանդակ օր, ապա յուրաքանչյուր աշխատանքային օր 9:30-ին միացեք Ֆորտունային և դիտեք բացենյակը։ Այսքան հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք շուտով։ Շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա մարզայինը ընտրելու համար, հարգելիներս, և չենք մոռանում հետևել նաև մեզ օնլայն հարթակներում fortunatv.am և մեր YouTube-յան կայքեջը fortuna1tv։ Մնացեք միշտ Ֆորտունա մարզայինի հետ, քանի որ գեղեցիկ և լավ օրը սկսվում է Ֆորտունայի հետ։